Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ։ Ձեզ եմ ներկայացնում մաքսային կարգավորման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը նպատակ ունի կարգավորել մաքսային վճարների վճարման այսօրվա գործող համակարգը։ Նշեմ, որ գործող համակարգում մաքսային վճարները վճարվում են շուրջ 40 գանձապետական հաշիվներին, որի վերաբերյալ տեղեկատվությունը ավտոմատ չի փոխանցվում Պետական եկամուտների կոմիտե և շատ դեպքերում տնտեսվարողները ստիպված են լինում այդ տեղեկատվությունը այցելել և թղթային եղանակով ներկայացնել, ինչպես նաև այսօր հնարավորություն չունեն դիտելու իրենց պարտավորությունների առաջացման և վճարումների կատարման ամսաթվերը և ամբողջ քարտը ուսումնասիրելու հնարավորություն չունեն։ Սույն նախագծով առաջարկում ենք ամբողջությամբ ավտոմատացնել մաքսային վճարների վճարումները, որը կնպաստի մաքսային ձևակերպումների ժամկետների կրճատմանը և տնտեսվարողների ժամանակի կորուստ տեղի չի ունենա։ Առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում Ազգային ժողովի գործընկերների առաջարկով օրենքի նախագծից հանվել է այն դրույթը, որով նախատեսված էր, որ եթե տնտեսվարողները կանխավճարները 5 օրացուցային տարվա ընթացքում չեն տնօրինում, ապա այդ գումարները փոխանցվում են գանձապետական հաշիվներին։ Ազգային ժողովի գործընկերների առաջարկով այդ դրույթը հանվել է, մնացած փոփոխությունները խմբագրական են, խնդրում եմ հաստատել։